Լուրերը այսօր իրոք շատ են, ինչը տրամաբանական է, սպասելի է։ Հիմնականում ճիշտ է խոսում է ընտրախախտումների մասին, բայց ի թիվս այլնի շատ ընտրախախտումներ արձանագրվում են, որովհետև ակնհայտ է, որ այս անգամ ընդդիմությունը շատ ավելի շատ քանակի ընտրատեղամասերում է կարողանում վերահսկել իրավիճակը, այդ իսկ պատճառով էլ գալիս են տեղեկություններ խախտումների մասին այս ծավալի։ Բացի նրանից երկու նաև տեղեկատվություն աչքովս ընկավ լրահոսում։ Առաջինը հիմա ձեր էկրաններին կտեսնեք, կան նաև նախնական տվյալներ exit poll-երի, որքանով են իրենք համապատասխանում իրականությանը, թե ոչ, կտեսնենք օրվա վերջում, բայց մի բան այս պահի դրությամբ արդեն պարզ է, ըստ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի տվյալների, եթե մենք համեմատենք մասնակցությունը 2021 թվականի խորհրդարանական ընտրությունները և 2026 թվականի, ապա ժամը 14-ի դրությամբ մենք ունենք ավելի քան 150 հազար ավելի շատ մասնակից, կրկին ասենք, շատ լավ դինամիկա է, շատ լավ դինամիկա է, տեսնենք զարգացումը ինչպիսին է լինելու։